Մարկին Աբրամյան, մենք տեղեկացանք, որ Մանվել Գրիգորյանին պատկանող բավականին մեծ քանակ հողատարածքների գույքի վերաբերյալ գործընթաց կա տարածքային կառավարման և զարգացման նախարարությունում, խնդրեմ ներկայացեք ինչի մասն է խոսքը։ Հարցը վերաբերվում է մոտ 40 անուն հողատարածքներին։ Այժմ տարածքային կառավարման և զարգացման նախարարության վարչական վերահսկողության վարչության աշխատակիցները ուսումնասիրություններ են կատարում համապատասխան համայնքներում Արմավիրի մարզի։ Համապատասխան փաստաթղթեր ուսումնասիրում են, հավաքագրելուց, ամփոփելուց հետո պատրաստվում ենք դիմել դատարան, քանի որ աջուրդներով է դրամադրվել այդ հողատարածքները։ Որ համայնքներն են և ինչ գույքի մասին։ Արմավիրի մարզում էջ միացնում է հողատարածքներ են հիմնականում, որոնք աջուրդով են դրամադրվել։ Իսկ ուսումնասիրության առարկան ինչն է, այսինքն ինչ եք փորձում պարզել այդ ուսումնասիրությունը, ինչ փաստաթղթեր, ինչ կարգով ատեղ ունեցել աճուրդը, օրինական է թե ոչ, դիմենք դատարան, առաջինչ ճանաչենք համայնքի ղեկավարի որոշումները և այդ բոլոր հողերը վերադարձնենք համայնքին որպես համայնքի սեփականություն։ Այսպես ինչ փուլում է, այսինքն ինչ գործընթաց է։ Դեռևս ուսումնասիրությունները ընթանում են, ավարտին են արդեն մոտենում։ Դա ինչ, այսինքն գործընթացի մասին կարող եք ներկայացնել, այսինքն փաստաթղթերը, աճուրդների մասին տեղեկատվություն հավաքագրվում է եւ դրան ինչ է հետևում։ Դրանից հետո արդեն հայց ենք ներկայացնում դատարան, նախարությունն է հայցով դիմելու դատարան։ Որպեսզի դրանք դառնան համայնքային սեփականություն։ Ինչ, այո, եւ այո, վերադարձվեն համայնքին որպես համայնքի սեփականություն։ Եվ խնդրեմ ասացեք, որտեղից է այդ կասկածները կամ ինչից եկավ այդ անհրաժեշտություն ուսումնասիրելու այդ աճուրդները։ Գիտեք, որ Մամել Գրիգորյանի դեպքերը, երբ որ բացահայտվեցին, այդ սեփականության վկայականները հեռուստատեսությամբ էլ տեսանք, դրանից հետո ուսումնասիրությունները որոշվեցին, որ ուսումնասիրություններ կատարվեն և պարզեն այդ սեփականության վկայականները, այդ սեփականությունը որտեղից։ Եվ այժմ ինչ-որ արդյունքներ ունենք այս պահին։ Դեռևս չեմ կարող ինչ-որ ստույգ տվյալներ ասել, ուսումնասիրությունները կավարտվեն։ Իսկ կարող ենք հիշել, որ համայնքների և ինչ գույքի մասին էր խոս գնում ոտ մասնավորապես, 40 սեփականության վկայական, չէ, վարչապետն էլ կարծեմ։ Այո, այո, 40 անուն գույքի մասին է խոսքը, հողատարածքներ են, հիմնականում հողատարածքներ են։ Անշարժ գույք, այսինքն շենք, շինություններ… Այդպես հստակ չեմ կարող ասել, բայց իմ մեծ հաստվյալներով ոչ։ Դրանք վարձակալությամբ են տրամադրված, մի խոսքով էլի։ Այսինքն կան նաև վարձակալությամբ պայմանագրեր, Գրիգորյանին հանձնված այդ տարածքները։ Ընտանիքի անդամներին հիմնական։ Իսկ գնային առումով, այսինքն գները խնդրահարույց են, ինչ գնով են տրամադրել։ Կարող նման ինֆորմացիա տրամադրել, չեմ կարող։ Երբանից է գործընթացը սկսվել։ Ուսումնասիրությունների գործընթացը մոտ 1 ամիս։ Մեկ ամիս, այո։ Իսկ երբ ձեր կարծիքով ինչքան կտևի այդ գործը։ Ավարտին է արդեն մոտենում։ Երբ նորություն կունենա։ Դեռևս հայց պիտի պատրաստվի, հայցով դիմենք դատարան։ Իսկ Տիկին Աբրամյան, դուք տեղյակ եք այն սեփականության վկայականներ, որոնք օրինական են, ասենք ձեր։ Ուսումնասիրությունները մեր համապատասխան աշխատակիցներն են իրականացնում, այդպիսի ինֆորմացիա չեմ կարող այս պահին ձեզ տրամադրել։